Եթերում Գեղամա օր լրատվականի փետրվարի 2-ի թողարկումն է բարի երեկով։ Գավառի Լևոն Քալանթարի անվան պետական դրամատիկական թատրոնը հանդիսատեսի դատին հանձնեց Փեսացում Փարիզից կատակերգությունը։ Այս ներկայացման պատմությունը առանձնահատուկ տեղ է գրավելու թատրոնի տարեգրության մեջ։ Շուրջ 1 տարի ազդագիրը ծանուցեց ներկայացման պրեմիերայի մասին, սակայն ամեն անգամ հետաձգվեց։ Գավառի Լևոն Քալանթարի անվան պետական դրամատիկական թատրոն ներկայացումից ռոպեներ առաջ մինչ թատրոնին կարոտած հանդիսատեսն իր տեղն է զբաղեցնում, վերջին շտկումներն են անում ոչ միայն դերասանները, այլև տեխնիկական աշխատողները։ Գրեթե 1 տարի սպասումից հետո բեմում է լինելու Փեսացում Փարիզից կատագերգությունը։ Յուրաքանչյուր ներկայացումի ճակատագիրն ունի, ասում է թատրոնի գլխավոր ռեժիսորը։ Այս ներկայացմանը վիճակված էր հաղթահարել համավարակ ու պատերազմ։ Մտածեցինք եւ որոշեցինք, որ այո, մենք դա մեզ վրա է դրված եւ մենք այդ ազդակը պետք է տանք։ Եվ որոշեցինք, որ ներկայացման պրեմիերան պետք է լինի։ Ինչքան շուտ, այնքան ավելի լավ կլինի բոլորիս համար։ Վարագույրները բացվելուց առաջ դահլիճը 1 րոպե լռությամբ հարգում է Արցախյան վերջին պատերազմի զոհերի հիշատակը։ Այնուհետև թատրոն երևույթն իր շրջանակների մեջ է առնում հանդիսատեսին, շուրջ 2 ժամ վերացնելով իրականության ու առօրյա հոգսերի բեռը։ Կատակերգության բեմադրությունը ստանձնել էր թատրոնի երիտասարդ դերասան Նորայր Հերգնյանը։ Պրեմիերան պետք է կայանար դեռևս անցյալ տարվա մարտի 8-ին և պետք է նվիրվեր կանանց տոնին։ Վերջ ձեր մայր իշխանությանը, այսօրվանի ցայ իշխանությունը։ Դու ցնդես։ Հրեն, դու որպես առաջ անհանձվում ես ռազմական տրիբունալին։ Կարինե, վկայներին հետո։ Արամ Աշոտ Պապայան, Արտասամենյան Փեսացու, որը որ մեզ մոտ դարձավ Փեսացու Փարիզից, որպեսզի ավելի ժամանակակից հնչի, նաև մոտեցումներն են ժամանակակից, քանի որ ինքը գործը պիեսը խորթային ժամանակների պիեսը, մենք վերափոխել ենք մեր ժամանակներով տերմինոլոգիան եւ այլն։ Փեսացում Փարիզից կատագերգության պրեմիերայով Գավառի Լևոն Քալանթարի անվան պետական դրամատիկական թատրոնը վերսկսեց թատերաշրջանը, նախանշելով քաղաքի մշակութային կյանքի նորոգումն ու բնականոն ընթացքը։ Այս դժվար ընթացքից հետո թող սկզբնավորի մի նոր սկիզբ, մի նոր զարթոնք, մի նոր տրամադրություն, մի նոր տրամադրվածություն։ Հային սազական է լինել միշտ զվարթ, միշտ տոկուն, միշտ նպատակասլաց, մենք էլ նպատակասլաց ծառայում ենք մեր գործին, թող բոլոր բնակավարները ծառայեն այն գործին, որի համար որ կոչված են։ Կփորձենք արդեն շարունակել նման միջոցառումներ, նման ներկայացումներ, որտեղ հուսադրող բաներ կլինի դեպի կյանքը։ Չեմ ուզում անդրադառնամ այդ պատերազմական թեմաներին, որտեղ ինձ թվում է ոչ մեկ դեռ այդպիսի բարոյական իրավունք չունի զոհված այն հերոսներին դարձնել իրենց համար գեղարվեստական արտահայտչական միջոց։ Մշակույթը կարիք ունի նաև զարթոնքի։ Շատ ուրախալի էր, որ այսօր այսքան հանդիսատես կար դահլիճում։ Շատ ուրախ եմ, որ ներկայացումը կայացավ վերջապես, եւ կցանկանամ, որ հետագայում մշակույթը եւս կարողանա քայլ առ քայլ առաջ գնա, ժողովրդին հանի այս դժվար իրավիճակից, քանի որ մշակույթը իսկապես զորու է մարդկանց կյանք պարգևել, մարդկանց կյանքը հետագայում էլ ավելի բարելավել։ Գավառի Լևոն Քալանթարի անվան պետական դրամատիկական թատրոնն էլ անմասն չմնաց Արցախյան վերջին պատերազմի օրերին բանակին եւ Արցախի մեր հայրենակիցներին ցուցաբերվող աջակցությանը։ Պատերազմի ընթացքում հենց առաջի օրերին թատրոնի կոլեկտիվից 2 կամավոր ենք ունեցել, ովքեր անդամագրվեցին հայրենիքի պաշտպանությանը, եւ հայոց բանակի 29-ամյակի կապակցությամբ տեղի ունեցած հանդիսավոր միջոցառման օրը նրանք արժանացան մարզպետի շնորհակալագրի, որը ուզում եմ հանդիսավոր կերպով հանձնեմ։ Նորայր հայրապետի Հերգնյան, Աշոտ Գարեգինի Գրիգորյան։ Ինչ վերաբերում է թատրոնի այս տարվա անելիքներին, ապա գլխավոր ռեժիսորը հավատացրեց, որ հանդիսատեսն անակնկալների պակաս չի ունենալու։
Անահիտ Կարեյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։Համայնքի ավականուգործունեությունը կարգավորում է տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի երկրորդ գլուխը, որը բովանդակում է մեկ տասնյակից ավելի հոդվածներ։ Դրանք ներկայացրել են երիտասարդական տեղական ինքնակառավարում ծրագրի բանախոսները, անդրադառնալով նիստերի կազմակերպումը, դրանց օրակարգերի և որոշումների նախապատրաստումը սահմանող հոդվածներին։ Տեղական ինքնակառավարումը մասնակցային և առավել արդյունավետ դարձնելուն միտված երիտասարդական տեղական ինքնակառավարում ծրագրի բանախոսները իրազեկման հերթական միջոցառման թեմային ընտրել ավականու գործունեության կազմակերպումը և ավականու նիստերի նախապատրաստումն ու անցկացումը։ Շատ կարևոր է քաղաքացիների ներգրավվածությունը։ Այստեղ կարևոր է նաև, որ իրենք իմանան, թե քաղաքացին ինչպես կարող է մասնակցել, ինչ հարցեր կարող է բարձրացնել, ու միջոցով կարող է հարցերը բարձրացնել ավականու նիստերի ընթացքում, և մենք փորձում ենք այս դրույթները, որոնք ամրագրված են տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքում, ներկայացնենք հանդիպումների ընթացքում, որպեսզի մեր քաղաքացիները լինեն իրազեկ։ Համայնքի ավականու գործունեությանն է նվիրված տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի երկրորդ գլուխը, որը բովանդակում է մեկ տասնյակից ավելի հոդվածներ։ Բանախոսները հիմնականում անդրադարձան նիստերի կազմակերպումը, դրանց օրակարգերի և որոշումների նախապատրաստումը սահմանող հոդվածներին։ Ներկայացնում ենք այն հիմնական դրույթները, որոնց շրջանակներում իրականացվում է ավականու գործունեությունը, մասնավորապես ավականու նիստերի մասին իրազեկում, դրանց համապատասխանությունը օրենքի պահանջներին, համայնքներում, համապատասխան վայրերում տեղեկատվական տախտակների միջոցով հայտարարությունների և տեղեկությունների հրապարակում։ Ինչ պարբերականությամբ են անցկացվում ավականու նիստերը։ Ավականու նիստերն անցկացվում են ոչ պակաս, քան 2 ամիսը 1։ Ավականին կարող է անցկացնել արտահերթ նիստեր։ Ինչ հարցեր կարող են քննարկվել ավականու նիստում։ Ավականու նիստում կարող է քննարկվել համայնքի շահերին վերաբերող և օրենքով պետական մարմիններին, կազմակերպություններին և պաշտոնատար անձանց իրավասությանը չվերապահված ցանկացած հարց։ Քննարկվող հարցերի վերաբերյալ ավականին ընդունում է որոշումներ և ուղերձներ, որոնց վերաբերյալ կազմում է արձանագրություններ։ Եվ պետք է հիշել, համայնքի ավականին օրենքով սահմանված կարգով ընդունում է որոշումներ, որոնք ենթակա են կատարման համայնքի տարածքում։ Ավականու անդամը նիստին պետք է ներկայանա պատրաստ և օրակարգային հարցերին նախապես ծանոթացած, սա օրենքի պահանջն է։ Պետք է ավականու անդամին տրամադրվի ամբողջ նախագծի փաթեթը, որպեսզի ավականու անդամը ոչ թե այդ պահին անակնկալի գա կամ պարզապես չիմանալով արդի բուն էությունը չկողմ նորոշվի դեմ կամ ձեռն պակավյարկելու, ինքը պետք է ամբողջ փաթեթին ծանոթանա, և դրա համար 7-օրյա ժամկետը, որ սահմանված է, այն նվազագույն ժամանակատվածն է, որ հասցնես ուսումնասիրել, որովհետև նիստի ժամանակ բնականաբար չես կարող այդքան խորանալ և փորձել ամբողջ հարցի էությունը հասկանալ, դրա համար շատ կարևոր է, որ համայնքներ ուշադրություն դարձնեն և հետևեն նաև այս պահանջին։ Ինչ ժամկետով են ավականու անդամներին տրամադրվում ավականու հերթական նիստի օրակարգի նախագիծը, դրանում ընդգրկված հարցերի որոշման նախագծերը և համապատասխան փաստաթղթերը։ Նիստի օրակարգի նախագիծը, դրանում ընդգրկված հարցերի որոշման նախագծերը և համապատասխան փաստաթղթերը նիստը սկսվելուց առնվազն 7 օր առաջ տրամադրվում են ավականու անդամներին։ Ավականու նիստերի հրապարակայնության ու թափանցիկության ապահովումը ևս օրենքի պահանջն է։ Ավականու նիստի օրակարգի նախագիծը հրապարակում է համայնքի ղեկավարը հերթական նիստից առնվազն 7 օր առաջ, նշելով նիստի անցկացման վայրը և ժամանակը։ Հրապարակումն իրականացվում է համայնքներում, համայնքի ավականու նստավայրում դրանք փակցնելու միջոցով, ինչպես նաև այն վայրերում, որոնք մատչելի են համայնքի յուրաքանչյուր մասի բնակչի համար, առնվազն 1 տեղ յուրաքանչյուր 2000 բնակչի համար։ 3000 և ավելի բնակիչ ունեցող համայնքներում այդ տեղեկությունը հրապարակվում է զանգվածային լրատվության միջոցներով կամ համացանցային ցանցի, այդ թվում համայնքի պաշտոնական համացանցային կայքի միջոցով։
Այժմ նաև օգտագործվում է Մարզպետարանի և Facebook-յան և պաշտոնական ինտերնետային կայքերը, որը դարձյալ հնարավորություն է տալիս իրազեկվելու, և մեր բնակիչները պետք է հետևեն, ուշադիր լինեն և մասնակիցը դառնան։ Տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն յուրաքանչյուր ոք իրավունք ունի պահանջելու և օրենքով սահմանված կարգով ստանալու նույն օրենքի 15-րդ հոդվածով նախատեսված փաստաթղթերն ու տեղեկությունը։ Այս մասին իրազեկման միջոցառումների ընթացքում հիշեցնում են երիտասարդական տեղական ինքնակառավարում ծրագրի մասնագետները։ Ծրագիրն իրականացնում է Գեղարե կրթամշակութային երիտասարդական հասարակական կազմակերպությունը Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության կողմից հասարակական կազմակերպություններին տրամադրվող դրամաշնորի շրջանակներում։ Անահիտ Կարեյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի ունեցել անվտանգության խորհրդի նիստ, քննարկվել են Հայաստանի և Արցախի շուրջ ստեղծված իրավիճակին, հումանիտար խնդիրներին և անվտանգային միջավայրին վերաբերող մի շարք հարցեր։ Հայաստանի Հանրապետության Կենտրոնական Բանկը 2020-ի համար կանխատեսում է 7.8% տնտեսական անկում։ Այս մասին ասուլիսում ասել է Հայաստանի Հանրապետության Կենտրոնական Բանկի նախագահ Մարտին Կալեսյանը։ Վրաստանը վերսկսել է կանոնավոր թռիչքները Թբիլիսիի միջազգային օդանավակայանից։ Փետրվարին թռիչքներ կլինեն դեպի 12 երկիր, այդ թվում Հայաստան։ Պետական եկամուտների կոմիտեն մտադիր է հարթակ մշակել բջջային ավելվածների միջոցով արկերը վճարելու և հարկային աշվետվություններ ներկայացնելու համար։ Հիդրոթերապևտաբանության և մոնիթորինգի կենտրոնը հայտնում է, որ կանխատեսվում է շատ տաք փետրվար։ Օդի ամսական մեջին ջերմաստիճանը բոլոր մարզերում սպասվում է նորմայից բարձր 4-ից 5 աստիճանով, տեղումները նորմայի սահմաններում։ Փետրվարի 1-ից մինչև մարտի 1-ը հնարավոր է օթային ճանապարհով մեկնել Ռուսաստանի Դաշնություն։ Հարկավոր է ունենալ կորոնավիրուսի թեստի բացասական պատասխան, առավելագույնը 72 ժամ վաղեմության, որը մուտքագրված կլինի ճամփորդիր առանց COVID-19-ի բջջային հավելվածում։ Մենք թեստը հազդենք ու գնանք Ռուսաստանի Դաշնություն։ 24 ժամից պարզ կլինի, կարող է մեկնել, թե ոչ, մուտքի թույլտվության համար COVID-ի բացասական թեստը պաշտադիր է։ Միշտ գնացել եկելենք, հիմա էլ ինձ ձեր կնում ենք հարազատություն ընկերների ընտանիքի այնտեղ, գնում ենք գալիս ենք։ Փոխայցելությունների պայմանավորվածությունը Հայաստանի և Ռուսաստանի կառավարությունների համագործակցության արդյունքն է։ Օթային ճանապարհով ելու մուտքի արգել կառնվազն առաջիկա 1 ամսում չկա, բայց կա կարևոր պայման. ճամփորդությունը պետք է առանց COVID-ի լինի, թեստի պատասխանն էլ մուտքագրված բջջային հատուկ հավելվածում։ Հավելվածի առկայությունը և դրա պահանջը ռուսական կողմից է գալիս, այդպիսին է Ռուսաստանի Դաշնության մուտքի հնարավորության պայմանները։ Ճամփրուկները հավաքելուց առաջ պետք է մոտենալ COVID թեստ հանձնել այն լաբորատորիաներում, որոնք ներառված են այս ծրագրում։ Անուններն ու հասցեները հավելվածի քարտեզում են առողջապահության նախարարության կայքում։ Ի սկզբանե դրանք երկուսն էին, ցանկը հիմա ընդլայնվում է։ Եվս 6 լաբորատորիա դիմել է, ուսումնասիրությունը կատարված է եւ շատ արագ նրանք եւս համապատասխանության դեպքում կընդգրկվեն։ Լաբորատորիաները գերծ անհրաբերված սկսել են աշխատել ուրբաթորվանից, նմուշառում նույնիսկ հանգստյան օրերին են արել։ Բարեկամներին այցելություն, արտագնա աշխատանք կամ պարզապես շրջագայություն։ Երկարատև սահմանափակումներից հետո արտասահման մեկնել ցանկացողները շատ են։ Անձնագիր է պետք, այդ հավելվածն է պետք ունենալ, բայց եթե մարդիկ չեն կարողանում ներբեռնել, մենք տեղում ենք օգնում։ Եվ տեստը հանձնելուց առաջ պայման կա շատ կարևոր, որ 3 ժամ պետք է չուտեն, չխմեն, ծխախոտ չօգտագործեն։ Թեստը հանձնելուց հետո պատասխանը 1 օր անց է մուտքագրվում տվյալների բազա, սահմանը հատելիս պետք է ներկայացնել հավելվածի QR կոդը, ավիատոմս գնելիս պետք է հաշվի առնել, այն վավեր է 72 ժամ։ Գեղամաօր լրատվականի այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և առաջարկում դիտել իլերումն հավելվածը։Կարճ ժամկետում ձեռք բերել ժամանակակից և պահանջարկ վայելող մասնագիտություն, առաջարկում է Լուսինկա ուսումնական կենտրոնը, որի Վարդենիսի մասնաճյուղը վերսկսել է իր բնականոն ընթացքը։
կարող են գալ, սովորել եւ կարճ ժամկետում ձեռք բերել հետեւյալ մասնագիտությունները. Սեղանի ձևավորում, ֆուրշետ, ֆլորիստիկա, տորթերի ձևավորում, խոհարարություն, մատնահարդարում, վարձահարդարում, դիմահարդարում, կոսմետոլոգիա, հագուստի մոդելավորում, թարթիչների լիցք, լամինացիա, փուչիկներով ձևավորում. Դասընթացների տևողությունը տարբեր է, 1-ից մինչև 6 ամիս։ Բոլոր դասընթացների ավարտին ուսանողները ստանում են եռալեզու դիպլոմ եւ ավաստագիր, որը նաեւ անցնում է արտերկրում։ Ի դեպ կարող եմ նշել, որ մեզ մոտ մեր մասնաճյուղերում սովորում են ուսանողներ ոչ միայն Հայաստանից, այլև արտասահմանյան մի շարք երկրներից, ձեռք են բերում կարճամկետում մասնագիտություն եւ արդեն իսկ հիմնում են իրենց սեփական բիզնեսը նաեւ արտերկրում, ինչը մեծ ոգևորություն է նաեւ ինչը ոչ մեծ պատճառում։ Լուսինկա ուսումնական կենտրոնն իր գործունեությունը սկսել է 2009 թվականին Երևանում։ Կայացման ճանապարհին հաղթահարելով բազում դժվարություններ ու փորձություններ, կենտրոնը զարգանում եւ ընդլայնում է իր գործունեության աշխարհագրությունը։ Կենտրոնը նախնական քայլերը սկսել է փոքր, բայց նպատակային եւ հստակ կազմակերպված քայլերով։ Ի դեպ, ընդամենը 13 քառակուսի մետր տարածքից, իսկ այսօր Լուսինկա ուսումնական կենտրոնը շնորհիվ հիմնադիր տնօրեն Ստելա Խաչատրյանի նպատակասլաց աշխատանքի շնորհիվ տարիների ընթացքում կենտրոնը գործնություն ընդլայնել եւ այսօր արդեն իսկ բացել է իր մասնաճյուղը Վարդենիս քաղաքում։ Լուսինկայի Վարդենիսի մասնաճյուղի լսարան ներահագեցվածությամբ ու կահավորանքով չեն զիջում Երևանյան կենտրոնին։ Յուրաքանչյուր լսարան ապահովված է տվյալ մասնագիտության ուսուցման համար անհրաժեշտ ժամանակակից սարքավորումներով, գործիքներով եւ նյութերով։ Սա ուսանողներին հնարավորություն է տալիս տեսական գիտելիքներից անմիջապես հետո անցնել գործնական աշխատանքի, զարգացնելով իրենց հմտություններն ընտրված մասնագիտությունների գծով։ Մեր լսարանները զինված են ժամանակակից պահանջմունքներին համապատասխան տեխնիկայով, պարագաներով, ամեն ինչ արվում է ժամանակին համահունչ։ Սովորում եմ սեղան ձևավորում եւ ֆուրշետ բաժնում։ Ինձ համար շատ կարեւոր էր այս կենտրոնում սովորելը, որովհետեւ շուտվանից հետաքրքրվում էի կենտրոնի գործունեության մասին, մասնագետների մասնագետ լինելու վերաբերյալ։ Ցանկությունը շատ մեծ էր, քանի որ իրենց կենտրոնը բացեցին արդեն Վարդենիսում, իմ համար հնարավորություն ընձեռվեց սովորել եւ արպետանալ այս կենտրոնում։ Լուսինկային ծանոթ եմ դեռ անցած տարվանից, սովորել եմ նաև Երևանի մասնաճյուղում։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել հիմնադիրին, Տիկին Ստելային, մեր համայնքում նման ուսումնական կենտրոն հիմնելու համար։ Ես սովորում եմ վարսահարդարման բաժնում, այս կարճ ամիսների ընթացքում ունեմ բավականին գիտելիք եւ փորձ, եւ խորհուրդ կտամ ցանկացողներին, որ դիմեն Լուսինկա ուսումնական կենտրոն եւ ունենան իրենց երազանքների մասնագիտությունը։ Կենտրոնի դասավանդողները նոր գիտելիքներ ստանալու եւ ինքնակատարելագործվելու առումով հետ չեն մնում իրենց սաներից։ Նրանք էլ ձգտում են անմիջապես յուրացնել իրենց մասնագիտական ոլորտներում իհայտ եկող նորարարությունները, զարգացումներն ու տեխնիկական առաջընթացները։ Մեզ մոտ դասավանդում են բարձրակարգ, իրենց գործում հմուտ մասնագետներ, ովքեր այստեղ պարբերաբար վերապատրաստվում են, զինվում են նորանոր գիտելիքներով եւ արդեն իրենց փորձը փոխանակում են նաեւ մեր ուսանողներին։ Նաեւ այստեղ հյուրընկալում ենք միջազգային ճանաչում ձեռք բերած վարպետների, ովքեր այստեղ անցկացնում են վարպետաց դասեր։ Լուսինկա ուսումնական կենտրոնի Վարդենիսի մասնաճյուղում ուսանողների տարիքային սահմանափակումներ չկան, աշխարհագրությունը եւս սահմանափակված չէ։ Ալեքս Թաթոսյանը, ով երազում է հայտնի խոհարար դառնալ, դեպի իր երազանքը տանող առաջին քայլերն անում է հենց Լուսինկա ուսումնական կենտրոնում, շաբաթվա մեջ 3 օր Մարտունի քաղաքից հասնելով Վարդենիս։ Կենտրոնը սաներ ունի նաև սոտք, ակունք, մեծ մասրիկ, փոքր մասրիկ համայնքներից։ Խոհարարությունը հենց բաժինն է, որ մինչև որտեղ ելինես, քեզ շատ է օգնելու, եթե դու առաջ չգնաս, թեկուզ քո տանը քեզ մեկա օգնելու է։ Պետք է գալու կարևորը փոքրուց դեռ նպատակ կար խոհարարության բաժնով առաջ գնալ։ Հիմիկվանից էլ սկսեցի արդեն այս տարիքից էլ մասնակցել, ավելի առաջ գնալ։ Մասնագիտական կողմնորոշում եւ ուսուցում ապահովելուց բացի Լուսինկան հոգե տանում աշխատատեղերի ստեղծման մասին։ Կենտրոնի հիմնադիր տնօրեն Ստելա Խաչատրյանի հեռահար նպատակներից մեկն էլ Վարդենիսի մասնաճյուղը տեղի մասնագետներով համալրելն է։ Նա լիահույս է, որ մասնաճյուղի սաներից շատերը կդառնան լավագույնը եւ կփոխարինեն ներկայումս Երևանի ժամանող մասնագետներին։
Մեր կենտրոնի լավագույն ուսանողները շատ կարճ ժամանակում կարողանում են աշխատանքով ապահովել, քանի որ շատ տեղելի են գեղեցկության ծրագրեր կամ տարբեր աշխատանքային ոլորտներ, ցանկանում են հենց մեր ուսանողներին տեսնել իրենց մոտ աշխատանքում, քանի որ ստանում են որակյալ կրթություն։ Լուսին կան նաև հաջող և վստահելի գործընկերը։ Այս հանգամանքն ընդգծեցին կենտրոնի աշխատակիցները և այն բազմաթիվ պատվոգրերն ու շնորհակալագրերը, որ զարդարում էին կենտրոնի պատերը։ Կենտրոնի գործնեության երկար ու ձիգ 12 տարիների ընթացքում մասնակցել է մի շարք միջոցառումների, փառատոնների, ինչի արդյունքում էլ վերադարձել են հաղթանակած ոսկե մեդալներով, պատվոգրերով, շնորհակալագրերով։ Մասնագիտական որակյալ կրթության և ոլորտի զարգացման մեջ ունեցած ավանդի համար մեր տնօրենը 2 տարի շարունակ արժանացել է տարվա հայուհի մրցանակին։ Լուսինկայի հաջողությունների և ձեռքբերումների վկայություններն են նաև ոսկե մեդալները, դրանցից մեկը կենտրոնը ստացել է 2014 թվականին Ախթալայում տեղի ունեցած Խորովածի արվեստի և երաժշտության փառատոնում առաջին տեղ զբաղեցնելու համար, իսկ երկրորդը 2018 թվականին Տոլմայի համահայկական փառատոնի «Լավագույն տեսք» անվանակարգում առաջին տեղի հաղթող ճանաչվելու համար։ Նարեկ Տուր ընկերությունը գավառում իր գործունեության տասնամյակը նշանավորեց նոր գրասենյակի բացման արարողությամբ։ Արդեն 10 տարի ընկերությունն իրականացնում է ավիատոմսերի վաճառք, ուղևորա և բեռնափոխադրումներ դեպի Ռուսաստանի Դաշնության ավելի քան 20 քաղաքներ։ Մենք հանդիսանում ենք Հայաստանի Հանրապետությունում միակ լիցենզավորված կանոնավոր ուղևորափոխադրողը դեպի Չելյաբինսկ քաղաք։ Նարեկ Տուր ընկերության 2011 թվականին մեկնարկած ընթացքը լի է եղել դժվարությունների հաղթահարմամբ և ձեռքբերումներով, նշեց ընկերության հիմնադիր տնօրենը։ Նոր և ավելի հյուրընկալ գրասենյակի բացումը դարձել այդ ձեռքբերումներից մեկը։ Նոր կահավորված, նորավոճ, հարմարավետ և մեր հաճախորդների առաջ դռները բաց են արդեն այս նոր գեղեցիկ գրասենյակում։ Սպասարկում է լինելու ավելի բարեամբույր, ավելի հարմարավետ։ Ընկերությունն աշխատում է տեխնիկական անվտանգությամբ ապահովված տրանսպորտային միջոցներով, ուղևորա և բեռնափոխադրումներն իրականացնում են փորձառու վարորդներ։ Վարորդները շատ երկար տարիների փորձ ունեցող վարորդներ են։ Տրանսպորտային միջոցներում կան հարմարավետ բոլոր պայմանները և փորձում ենք համալրել ավելի նոր գեղեցիկ և հարմարավետ մեքենաներով, որպեսզի ուղևորը դժգոհ չմնա մեր աշխատանքից և շատ հանգիստ տեղացնի։ Ավիատոմսերի վաճառքի և փոխադրումների իրականացման ոլորտն էլ, ի թիվս բազմաթիվ այլ ոլորտների, մեծապես ստուժեց կորոնավիրուսի համավարակի պատճառով։ Նարեկ Տուրն էլ շուրջ մեկ տարի մատնվեց անգործության, սակայն ընկերության հիմնադիրն ու աշխատակիցները հավատով են նայում ապագային, հույս ունեն 2021 թվականին լրացնել բաց թողնվածը։ Տեղափոխվել ենք արդեն մեր նոր գրասենյակ, այստեղ պայմանները ավելի լավ են, ավելի բարեկեցիկ, մթնոլորտը շատ ջերմ է, իսկ մարդկանց հետ մենք շփվում ենք շատ սիրով և կսպասենք բոլորին մեր նոր գրասենյակում։ Հայաստանում միակ կազմակերպությունն ենք, որ ունենք լիցենզավորված կանոնավոր երթուղի, կատարում ենք ուղևորափոխադրումներ, բեռնափոխադրումներ, ավիատոմսերի վաճառք, պատճենահանում ենք անում լամինացիա թարգմանություններ։ Վալերի Հովանիսյանն ընկերության տասնամյակի արդիվ շնորհավորեց վարորդներին և աշխատակիցներին, շեշտելով, որ իրենց հաջողությունների մի մասն էլ հենց նրանք են կազմում։ Վերջին ներսել ընկերության յուրաքանչյուր առաջընթաց համարում են իրենց անձնականը։ Առաջից օգտվելով կուզեմ շնորհակալություն հայտնել նախ մեր սիրելի վարորդներին, քան որ մեր աշխատանքի 50%-ից ավելին ծանրաբերվածությունը իրանց վրա է։ Ստեղից շարժվելով երկար ճանապարհ են կտրում մինչև համապատասխան քաղաք հասնելով, եւ նրանք շատ բարեամբույր, շատ լավ վերաբերվելով ուղևորներին հասցնում են իրենց ցանկացած կետ։ Շնորհակալությունս կհայտնեմ նաեւ մեր սիրելի աշխատակցիներին, մեծ շնորհակալությունս կհայտնեմ աշխատակցի Աստղիկին իր երկարատև երկար տարիների աշխատանքի համար, իր ջանքերի, իր քրտնաջան աշխատանքի համար և մեր հաջողություններից ինչ որ տոկոս էլ կազում է իր աշխատանքը։ Դեպի Ռուսաստանի Դաշնություն օթային տարածքի բացում ընկերության համար նախանշում է աշխատանքային գործընթացների կարգավորում։ Ընկերության աշխատակիցները հույսով սպասում են նաև Վրաստանի տարածքով անցնող ցամաքային ուղիների բացմանը։